Տնային աշխատանք, մաթեմատիկա 2, դաս 42, վարժություն 238, օգտվելով նկարից հաշվիր արտահայտության արժեքը։ Քանի որ հավասարություններն արդեն կազմված են, արտահայտության արժեքը կհաշվեք ինքնուրույն։ Վարժություն 239, յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր հավասարություն։ 14-ից հանած 7, 42-ից հանած 5, 55-ից հանած 8, իսկ վերջինը կազմված է 33-ից հանած 6, թեպետ նկարում ջնջված է 7-ը։ Վարժություն 240, կատարիր գործողությունը, կարող ես օգտվել նաև գծապատկերից։ Գործողությունները բավականին հեշտ են, գծապատկերից օգտվելու ձևը կարող եմ ասել, եթե գումարման ժամանակ նշված թվից հաշվում ենք դեպի աջ, ապահանման ժամանակ նշված թվից հաշվում ենք դեպի ձախ։ 42-ից 4 հաշվելու համար հետ հաշվարկ ենք կատարում 41, 40, 39, 38, պատասխանը ստանում ենք 38, մյուս օրինակները կհաշվեք ինքնուրույն։ Վարժություն 241, կատարիր գործողությունը։ Սա նույնպես պարզ հաշվարկ է, դրա համար կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 242, Աննայի մտապահած թիվը 8-ով փոքր է Սոնայի մտապահած թվից, գտիր նրանց մտապահած թվերի գումարը, գիտենալով, որ Աննան մտապահել է 48 թիվը։ Նախ կպարզենք Սոնայի մտապահած թիվը, դրա համար 48-ին կգումարենք 8, կստանանք 56, ապա 48-ին կգումարենք 56 և կստանանք նրանց մտապահած թվերի գումարը։ Խաղալիքներ պատրաստելու համար Աննային անհրաժեշտ է 12 մետր ժապավեն, Սոնային 8, իսկ Աննային 9 մետր, ընդհամենը քանի մետր ժապավենը պետք նրանց։ Լուծում 12-ին գումարած 8, գումարած 9։ Վարժություն 243, ով կարող է կազմել այսպիսի խնդիր։ Մտապահիր 50-ից փոքր որևէ երկնիշ թիվ, այն մեծացրու 40-ով, ստացված թվից հանիր 30, ստացար քո մտապահած թվից 10-ով մեծ թիվ։ Ինչպես իմացա դա։ Իհարկե գործողությունները հակադարձ կատարելով կարող ենք իմանալ դա։ Իսկ այսպիսի խնդիր ինքնուրույն էլ կարող ենք կազմել։ Օրինակ, մտապահիր 100-ից փոքր որևէ երկնիշ թիվ, այն մեծացրու 50-ով, ստացված թվից հանիր 40, ստացար քո մտապահած թվից 10-ով մեծ թիվ։ Վարժություն 244, քանի եռանկյուն և քանի քառանկյուն է պատկերված յուրաքանչյուր նկարում։ Սա պարզապես պետք է հաշվենք 1, 2, 3, 4, առաջին պատկերում կա 4 եռանկյուն և 3 քառանկյուն։ Երկրորդ պատկերում ունենք 6 եռանկյուն և 6 քառանկյուն։